Ռդնախագահ Վլադիմիր Պուտինը փետրվարի 21-ին իր ծավալուն ուղերձում անդրադառնալով ԽՍՀՄ-ից անկախանալուց հետո Ուկրաինայի իշխանությունների գործունեությանը մեղադրեց նրանց նացիզմի ռուսատյացության մեջ, Պուտինը մասնավորապես հիշատակեց նաև ուկրաինական օրենսդրությունը, պնդելով, որ այն ազգային խտրականության բազմաթիվ դրսևորումներ ունի այդ երկրներում ապրող ռուս քաղաքացիների նկատմամբ. Արդեն փետրվարի 24-ին հրապարակված ուղերձում, որով փաստացի պատերազմ հայտարարվեց Ուկրաինային, Պուտինը ռազմական գործողությունների նպատակների թվում նշեց այդ երկրներում դենացիֆիկացիա և դելիմիտարիզացիա իրականացնելու անհրաժեշտության մասին։ Փաստերի ստուգման հարթակը ուսումնասիրել է ՌԴ-նախագահի պնդումները, փորձելով պարզել դրանց համապատասխանությունը միջազգային կոնվենցիաներում ռասայական խտրականության, ցեղասպանության մասի նկարագրություններին, ինչպես նաև համադրել է ոլորտին վերաբերող ուկրաինական համապատասխան օրենսդրությունը։ Նացիզմը ըստ Պուտինի ու միջազգային կոնվենցիաների։ Պուտինն իր փետրվարի 21-ի ուղերձում, որի մեջ նաև պատմական ծավալուն ակնարկ կատարեց ԽՍՀՄ հանրապետությունների, մասնավորապես Ուկրաինայի ձևավորման, ապա անկախացման մասին մեղադրեց հետխորհրդային ժողովուրդների և հատկապես ուկրաինացիների նացիոնալիզմի մեջ, շեշտելով, որ ԽՍՀՄ փլուզումը միութենական հանրապետությունների վերնախավերի խղճին է։ Ուկրաինական իշխանություններն ի սկզբանե ուզում եմ սահանդգծել հենց առաջին քայլերից սկսեցին կառուցել իրենց պետականությունն այն ամենի շուրջը, ինչը մեզ ռուսներին ՌԴ-ին միավորում է։ Ամենևին զարմանալի չէ, որ ուկրաինական հասարակությունը բախվեց սայրահեղ ազգայնականությանը, որը շատ արագ վերաճեց ագրեսիվ ռուսատյացության և նեոնացիզմի, ասաց Պուտինը։ Փաստերի ստուգման հարթակն ուսումնասիրեց 1965 թվականին ՄԱԿ-ի կողմից ընդունված ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիան, որի առաջին հոդվածում սահմանվում է ռասայական խտրականություն հասկացությունը։ Ըստ այդմ այն ռասայի մաշկի գույնի, ցեղային, ազգային կամ էթնիկական ծագման հատկանիշների հիմքով ցանկացած տարբերակում, բացառում, սահմանափակում կամ նախապատվությունը, որոնք ունեն քաղաքական, տնտեսական, սոցիալական, մշակութային և հասարակական կյանքի ցանկացած այլ բնագավառում, մարդու իրավունքներն ու հիմնարար ազատությունները չեղյալ հայտարարելու կամ դրանց ճանաչումը, օգտագործումը կամ իրականացումը նվազեցնելու նպատակով կամ հանգեցնում են նման հետևանքների։ Պետական լեզվի մասին օրենքը և դերուսիֆիկացիան։ ՌԴ-նախագահը մեղադրեց Կիևի իշխանություններին այնտեղ ապրող ռուսական ինքնություն ունեցող քաղաքացիների ձուլման դերուսիֆիկացիայի քաղաքականության մեջ։ ՖԻՊ-ն ուսումնասիրեց 2019 թվականին Ուկրաինայի Երագուն Ռադայի ընդունած ուկրաիներենի որպես պետական լեզվի մասին օրենքը։ Դրա 21-րդ հոդվածում նշվում է, որ պետք է երաշխավորված լինի Ուկրաինայի ազգային փոքրամասնությունների համայնքային ուսումնական հաստատություններում պետական լեզվի հետ մեկտեղ իրենց լեզվով ուսանելու իրավունքը։ Այս իրավունքը պետք է իրացվի օրենքով նախատեսված կարգով առանձին դասարանների խմբերի ստեղծմամբ, ապահովելով ազգային փոքրամասնության լեզվի ուսուցումը, նշվում է օրենքում։ Փաստացի այս մասով Պուտինի պնդումը, թե Ուկրաինայում ռուսները օրենսդրությամբ զրկված են իրենց մայրենին ուսանելու իրավունքից, չի համապատասխանում իրականությանը։ Ցեղասպանում են իրենց ռուս քաղաքացիներին։ ՌԴ-նախագահն իր ուղերձում մեղադրեց նաև Կիևի իշխանություններին Ուկրաինայի ռուսների նկատմամբ ցեղասպանություն իրականացնելու համար։ Այսպես կոչված քաղաքակիրթ աշխարհը, որի միակ առաջամարտիկ են իրենց հրճակել արևմուտքի ինքնակոչ ներկայացիչները, նախընտրում են չնկատելու տալ այդ ամենը, այդ ամբողջ մղձավանջը, ցեղասպանությունը, որին ենթարկվում է գրեթե 4 միլիոն մարդ, և միայն նրա համար, որ համաձայն չեն եղել 2014-ին Ուկրաինայում արևմուտքի կողմից աջակցվող պետական հեղաշրջմանը, ասել է Պուտինը։ Ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու և պատժելու մասին միջազգային կոնվենցիայում ցեղասպանությունը սահմանվում ազգային, էթնիկական, ցեղական կամ կրոնական որևէ խմբի որպես այդպիսին լրիվ կամ մասնակի ոչնչացման մտադրությամբ կատարված գործողությունները, մասնավորապես այդ խմբի անդամների սպանությունը, մարմնական լուրջ վնասվածքներ կամ մտավոր վնաս պատճառելը, կյանքի այնպիսի պայմանների միտումնավոր ստեղծումը, որոնք ուղղված են այդ խմբի լրիվ կամ մասնակի ֆիզիկական ոչնչացմանը, դրա միջավայրում մանկածնությունը, կանխելու միտված միջոցների իրականացումը, երեխաների բռնի փոխանցումը մարդկային մի խմբից մյուսին։ Փաստերի ստուգման հարթակն ուսումնասիրեց ԵԱՀԿ դեմոկրատական ինստիտուտների և մարդու իրավունքների գրասենյակի ատելության հողի վրա կատարված հանցագործությունների տարեկան զեկույցը։ Ըստ այդմ Ուկրաինայում ազգային կրոնական ատելության հողի վրա կատարված հանցագործությունները 2016-ից 20 թվականներին կազմել են մոտ 900։ Ըստ զեկույցի, այդ հանցագործությունների թիրախումը եղել հրեաները, գնչուները, մուսուլմանները, քրիստոնյաները և այլ կրոնական ու ազգային ռասայական խմբեր, որոնց մեջ ռուսները չեն մասնավորեցվում։ Նույն կառույցի համանման զեկույցի համաձայն Ռուսաստանի Դաշնությունում այդպիսի հանցագործությունների ընդհանուր թիվը 2016-ից 2022-ին կազմել է ավելի քան 3400։
Թուրքիայի իշխանությունները ցանկանում են կազմակերպել Ռուսաստանի եւ Ուկրաինայի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովի եւ Դմիտրի Կուլեբայի հանդիպումն Անտալիայում դիվանագիտական ֆորումի շրջանակներում։ Այս մասին ուրբաթ հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն ՆԱՏՕ-ի արտգործնախարարների արտակարգ նիստից հետո կայացած ասուլիսում։ Թուրքիան այն սակավաթիվ երկրներից է, որը կարող է երկխոսություն հաստատել երկու կողմերի միջև։ Դեռևս պատերազմի մեկնարկից առաջ էինք մենք նախատեսում երկու արտգործնախարարների երկխոսությունը, կազմակերպել Անտալիայի դիվանագիտական ֆորումը մենք ուզում ենք հանդիպեցնել ուկրաինական եւ ռուսական կողմերի նախարարների մակարդակով, Լավրովը երեք հաստատել է իր մասնակցությունը։ Բայց չգիտեմ, Ուկրաինայի ԱԳՆ ղեկավարը կարող է գալ, ասել է նա։ Այսօր 2022 թվականի մարտի 4-ին լրանում է ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի 3-րդ նախագահական ժամկետի 10-ամյակը։ Դմիտրի Մեդվեդևի 1 ժամկետ նախագահ աշխատելուց հետո Պուտինը 2012 թվականի նախագահական ընտրություններով վերադարձավ Կրեմլ։ 2012 թվականի մարտի 4-ին կայացած ընտրություններում Վլադիմիր Պուտինը վարչապետական դադարից հետո 3-րդ անգամ ընտրվեց ՌԴ նախագահ պաշտոնական տվյալներով հավաքելով ձայների 63.6%-ը։ Մոնտենեգրոյի իշխանություններն արգելել են ռուսական բոլոր ինքնաթիռների մուտքը երկրի օթային տարածք, ինչպես հայտնում է ՌԻԱ Նովոստին, այս մասին հայտարարել է Չեռնոգորիայի ռադիո և հեռուստաընկերությունը։ Չեռնոգորիայի արտաքին գործերի նախարար Ջորջ Ռադուլովիչը մարտի 4-ին մասնակցել է ՆԱՏՕ-ի արտաքին գործերի նախարարների հանդիպմանը, որին նա լիակատար աջակցություն է հայտնել ՆԱՏՕ-ի և ԵՄ-ի բոլոր միջոցառումներին կապված Ուկրաինայում ռուսական օպերացիայի հետ։ Չեռնոգորիայի օթային տարածքը փակ է բոլոր օթանավերի համար, քաղաքացիական ավիացիայի գործակալության որոշմամբ հաղորդել է հեռուստաընկերությունը։ Ռուսաստանը պատերազմը վարում է բարբարոսական մեթոդներով, հայտարարել է ԵՄ դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը արևմուտքի երկրների ԱԳՆ-ախարարների հանդիպումից առաջ։ Վերջին օրերին ռուսական բանակը գնդակոծում է խաղաղ բնակավայրերը, Հաագայի դատարանը հետաքննություն է սկսել։ Թուրքիայի երկինքը բաց է մնալու Ռուսաստանի համար, այս մասին հայտարարել է Մևլութ Չավուշօղլուն։ Միլիեթի փոխանցմամբ Չավուշօղլուն ասել է, թե դա ունի թե ռազմավարական, թե հումանիտար նշանակություն։ ՆԱՏՕ-ն մերժել է Ուկրաինային, դա կհանգեցնի եվրոպական պատերազմի։ Մենք այս հակամարտությանը կողմ չենք, մենք որպես ՆԱՏՕ-ի դաշնակիցներ պարտավոր ենք կանխել այս պատերազմի սրումը։ Այս մասին հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ ՆԱՏՕ-ն մերժել է Ուկրաինայի օթային տարածքում ոչ թռիչքային գոտիներ ստեղծելու ուկրաինական կողմի պահանջը, ասելով, որ իրենք մեծացնում են աջակցությունը, սակայն ուղղակի մասնակցությունը կհանգեցնի ավելի լայն, նույնիսկ ավելի դաժան եվրոպական պատերազմի, փոխանցում է Reuters-ը։ Մենք այս հակամարտությանը կողմ չենք, մենք որպես ՆԱՏՕ-ի դաշնակիցներ պարտավոր ենք կանխել այս պատերազմի սրումը, քանի որ դա կարող է լինել ավելի վտանգավոր եւ ավելի կործանարար։ Հիշեցնենք, որ այս մասին ասել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Նյութի աղբյուր, Yerevan Times.com։